Եթերում զինուժն է, մենք ամփոփում ենք շաբաթը, բարև ձեզ։ Առաջարկվող բանակային թեմաների մասին նախ համառոտ։ Հանրապետությունում մեկնարկել է ձմեռային զորակոչը, բանակ մեկնողների առաջին խմբին հանդիպել է պաշտպանության նախարարը։ Այս տարի առաջին անգամ զորակոչի ընթացքում ներդրվել է էլեկտրոնային նոր համակարգ, զինակոչիկը լրացնում է հարցաշարը, համակարգիչը որոշում է։ Շարքերն է համալրում նաև պատվոպահական վաշտը, հանձնաժողովն ընտրում է զորակոչիկներից լավագույններին, հայկական բանակի այցեկարտը համարվող ստորաբաժանումը համալրելու նպատակով։ Մրցույթ մասնագիտական ստորաբաժանումներում IT ոլորտի գիտակ զորակոչիկները համալրում են զինուժի արդի տեխնոլոգիաների խումբը։ Եվ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիան թևակողում է զարգացման նոր փուլ, Հայաստանի ռազմական բարձրագույն հաստատությունը ռազմական ակադեմիաների միջազգային ասոցիացիայի կազմում է։ Եվ այսպես, այս շաբաթ Հանրապետությունում մեկնարկեց զինված ուժերի համալրման համապետական գործընթացը։ Հունվարի 8-ից զորակոչային տարիքի տղաները ներկայանում են զորակոչային և զորահավաքային համալրման տարածքային ստորաբաժանումներ և մեկնում զինվորական երկամյա ծառայության։ Զորակոչիկների առաջին խմբին ողջունելու, անվտանգ և խաղաղ ծառայություն մաղթելու և ամբողջ գործընթացին հետևելու համար կենտրոնական հավաքակայան էր այցելել պաշտպանության նախարարը։ Սուրեն Պապիկյանը շրջել է հանձնաժողովներում զրուցել զորակոչիկների հետ։ Երևանի 4-րդ զորակոչային և զորավակային համալրման տարածքային ստորաբաժանումում աշխատանքային երուզեռ է։ Վերստուգվում է զորակոչիկների անձնական գործերի համալրվածությունը, անցկացվում վերջին բուժզնումը։ Տղաներին բանակ ճանապարհելու են եկել ծնողները, ազգականներն ու ընկերները։ Յուրաքանչյուրն իր պատգամն ունի, լինեն ընկերասեր ու սրտացավ, բարով գնան, պատվով վերադառնան։ Ձերեխա ուղարկում եք տղամարդ ընդունում, մենակ թող խաղաղություն։ Բանակը առաջի հերթին հայրենիքը պաշտպանելու համար է, երկրորդ հերթին տղա գնում են, տղամարդ վերադառնում են, կոպված, թրծված։ Շարունակելով խոսքը, Տիկին Ասմիկը պարտությամբ նկատում է, ժամանակին բանակ է ճանապարհել երեք զավակներին, այսօր թորան հերթն է հպարտությամբ լսնելու տատիկի սիրտը։ Հպարտ եմ, հպարտ, որ ապրել եմ այդքան, որ թոռ եմ արդեն ճանապարհում, ու ասել եմ, Ալիկ ջան, այս հպարտությունը հանկարծ չկոտրվի, գնում ես գլուխդ բարձր, վերադառնալու ես գլուխդ բարձր։ Ձմեռային զորակոչի առաջին օրը թոռան էր ճանապարհում նաև Ենոկ պապը, ասում է 7 օր ու գիշեր նշել են նրա զինվորագրվելը։ 6-7 օրա քեֆի մեջ ենք այն մարդ, սաղ օրը տենց օր չիլեն, որ մեր սեղանները կցած չլինեն, պետք է ծառայեն, մենք ո՞նց ենք ծառայել։ Հինգ աղբեր ենք ըլե մենք, հինգս էլ ծառայել ենք, դաժե մեր հերը չի իմացել մենք ուր ենք ըլե։ Այն ժամանակ, սովետի ժամանակ, մնացած Չեխոսլովակիա ծառը։ Հիմա մեր առաջի թորնա ճամփում ենք, աստված թող ձեռը թող գլխի ծամփակ ասել է։ Ծնողներից շատերը առաջին անգամ էին բանակ ճանապարհում որդիներին, ոմանք էլ, ինչպես օրինակ Տիկին Նայենեն, որի 3 որդիներից մեկը արդեն իսկ ծառայում է բանակում, եկել էր զինծառայության ճանապարհելու երկրորդ զավակին։ Շատ հուզված ենք, որ երկրորդ տղասը գնում, գնան ծառայեն կան։ Ուղել որդինում է հիմա ծառայության, ուղամփոցանք, լավ ծառայություն ունենա իր դասնի ծնողներին։ Զին կոմիսարիատի Բաքու մթնոլորտը ջերմ է, տղաների ոգևորությունը մեծ։ Շուտով մոտեցավ հրաժեշտի պահը։ Եվս մի քանի ակնթարթ ու ծափղությունների ներքո նորակոչիկները ուղություն վերցրեցին դեպի կենտրոնական հավաքակայան։ Հավաքակայանը ժամ առ ժամ համալրվում է զինակոչիկներով։ Մինչ մի խումբը պատրաստվում է վիճակայունությանը, մյուսները նոր են ոտք դրում հավաքակայան, անցնում բուժզնության վերջին փուլը։ Ի դեպ, ընթացիկ զորակոչի ընթացքում գործարկվել է մասնագիտական ընտրության ավտոմատացված էլեկտրոնային նոր համակարգը, որը հնարավորություն է ընձեռում հարցաշարերի միջոցով ստուգել զինակոչիկների տեխնիկական և հումանիտար գիտելիքները։ Ըստ այդմ, որոշվում է տվյալ զինակոչիկին առավել համապատասխան մասնագիտացված ուսումնական կենտրոնը, որտեղ նա պատրաստվելու է նախքան հիմնական ծառայավայր մեկնելը։ Պաշտպանության նախարարության կենտրոնական հավաքակայանում մեկնարկել է 2024 թվականի ձմեռային զորակոչը։ Զինվաճառելի գլխավոր շտաբի գեներալ Զինան Պասկալյան։ Ձմեռային զորակոչի առաջին օրը կենտրոնական հավաքակայան այցելեց նաև պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը։ Շրջելով հավաքակայանի տարածքում և հետևելով գործընթացին, պաշտպանական գերատեսչության ղեկավարը տեղում ծանոթացավ զորակոչային հանձնաժողովների աշխատանքին, զրուցեց զորակոչիկների հետ, մաղթեց բարի և անվտանգ ծառայություն։
Շրջայցի ընթացքում Սուրեն Պապիկյանը հանձնարարականներ տվեց Զորակոչի աշտանկներում ներգրաված ծառայությունների ղեկավարներին գործընթացը պատշաճ անցկացնելու համար, հետևեց վիճակագրության գործընթացին։ Ներսես Սիվանյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ։ Ձմեռային զորակոչն իրականացվում է ընդհանուր առմամբ արդեն հայտնի ընթացակարգով, բաց և թափանցիկ վիճակահանությամբ, որին տեսակապով հետևում են զինակոչիկների ծնողները։ Առանձին հանձնաժողովներ են ձևավորվել առանձին զորատեսակներում զորակոչիկների ծառայությունը կազմակերպելու նպատակով։ Այս տարի փոխվել է ուսումնական կենտրոններ զորակոչելու կարգը, այն թվայնացված է։ Զինակոչիկի գիտելիքները ստուգվում են հավաքականում և ըստ հավաքած միավորների համակարգը նշում է, թե նա ինչ ուղղվածության ուսումնական զորամասում կծառայի։ Դեռ լույսը չբացված Մինասյաններն արթուն են, չեն էլ հասցրել քնել, որդի են բանակ ճանապարհում։ Գրկախառնությունից հետո Էրիկը զորակոչային և զորահավաքային համալրման տարածքային ստորաբաժանում է շտապում, նշանակված ճիշտ ժամին։ Մինչև այսօրը հետազոտել են պիտանի ճանաչել զորակոչվելու օրը, նույնպես վերջին զննությունն են կատարում և հաստատում, Մինասյանը պատրաստ է ծառայել։ Հաճույքով եմ եկել, զննությունը անցել եմ, մեծ հաճույքով էլ գնում եմ, որ ծառայեմ։ Զորամասերում երբևէ չի եղել, սակայն լսել է ամենամոտ մարդիկ են իրենց օրինակով ծառայության մասին դրվագներով ներկայացրել զինվորական երկամյակն ու առաջնահերթությունները։ Հայրս և հորեղբարես ասել են, լիքը անգամներ պետք է գնալ, լինել կարգապահ, նորմալ ծառայել հետ գալ։ Արդեն գիտի, որ որպես վարորդ է անցկացնելու ծառայությունը, դոսաֆում է վարպետացել ու վարորդական իրավունք ստացել, և գիտի, թե ինչ պատասխանատվություն է դրվելու ուսերին։ Առաջինը, որ լիքը զինվորների, նույնպես իմ նման զինվորների պետք է տեղափոխեմ, դա մեծ պատասխանատվություն է։ Էրիկի կողքին զննություն են անցնում նաև մյուս տղաները, հանձնաժողովի հաստատումից հետո միայն շտապում ծնողներին հրաժեշտ տալու։ Եվ առաջին անգամ անձնակազմը շարահրապարակում է, հանդիսավորությամբ են ճանապարհելու տղաներին։ Ձեզանից շատերը անձամբ դուք եք որոշել, որ հենց առաջին օրը ձեզ ծանոթագիրը տան, հենց առաջին օրով դուք գնաք մեկնեք զինված ուժերի շարքերը համալրեք, որը շատ ուրախացնող է, որը շատ ոգեշնչող է։ Դավիթյան Գրիգորի։ Եվ տղաները երկու պարի ուղեկցությամբ բարձրանում են ավտոբուսներ զորակոչի վերջին հասցեն կենտրոնական հավաքականն է։ Եվ կրկին հետազոտություններ, եւս մեկ անգամ բժիշկները բացում են անձնական գործը, զննում զինակոչիկին, չափում ջերմությունն ու թույլատրում մասնակցել վիճակահանությանը։ Մինասյան Էրիկ, բարի ծառայություն, ընդհանուր մարտի։ Ստանում են թվերը, մնում է կողքին տեղադրել տառերը, սա զորակոչի կարգն է։ Հաջորդ սենյակում զինակոչիկի հետ զրույցն է ու առաջին անգամ ատեստավորումը նոր ներդրված ծրագրի միջոցով։ Տեստավորման մեջ ընդգրկված է 10 հարց, 10 հարցից 5 հարց տեխնիկական, 5 հարցում այն տարի համար ընտրված և հաղթահարելի շեմը 5 հարցից 4 հարցն է, 4 հարցը պատասխանելու դեպքում արդեն ծրագիրը ավտոմատ ընտրում է, թե զորակոչիկը որ ուսումնական կենտրոն զորակոչվի։ Նախորդ տարիներին այս գործընթացը երկարում էր, ժամանակը քիչ էր, անձնակազմը շատ։ Այսօր արդեն 10 րոպեն բավարար է մասնակցի ընդհանուր գիտելիքը, զարգացվածությունն ու տրամաբանելու ունակությունը ստուգելու համար։ Կարճ ժամանակահատվածում կարողանում ենք մեծ քանակով զորակոչիկների տեստավորել և հնարավորություն է տալիս նաև տեստը պահպանել հետագայում խնդիրների առաջացման դեպքում, կամ բողոքարկման մենք ունենանք պատկերը, թե ոնց է պատասխանել զորակոչիկը և ընդհանուր առմամբ դրական է։ Այստեղից հետո արդեն վիճակահանությունն է, բոլորը մոտենում են արկղերին ու ընտրում զորամասը։ Ամենակարևորը, տղաները մեծ ոգևորությամբ են մեկնում ծառայության և գիտեն, որքան կարևոր է յուրաքանչյուրի նվիրումը։ Ընկերներ ունեմ, պատմել են, եղբայրս է 6 ամիս առաջ է ավարտել բանակը, եղբորս պատմելով, ընկերներս ասելով շատ լավ է ծառայությունը և բոլոր տղաներին անհրաժեշտ է ծառայությունը, քանի որ կոփվում են և դառնում են արդեն 80 տղամարդ։ Դե եթե դու տղա ես ծնվում Հայաստանի Հանրապետությունում, ուրեմն պարտավոր ես ծառայել ու ծառայությունը անցկացնել, դա չթողնես մյուսին, այլ դու ինքդ քո վրա վերցնես։ Ես պատրաստ եմ ինչ հանձնարարություն, այսպես ասած, տան, ես իմ հանձնարարությունը կարողանամ պատճաշ կատարել։ Դավիթ Դավթյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուշ։
պաշտպան հայրենիաց։ Ծրագիր, որը շարքային եւ սպայական կազմերին հնարավորություն է տալիս պարտադիր զինվորական ծառայության առաջին 6 ամիսը լրանալուց հետո կառավարության սահմանած կարգով պայմանագրային զինվորական ծառայության անցնել 5 տարի ժամկետով։ Պայմանագրի կնքման օրվանից սկսած բարձր եւ երաշխավորված աշխատավարձ, ատեստավորման եւ մարտական հերթապահություն իրականացնելու դեպքում նաեւ հավելավճարներ։ Հինգ տարի անց պայմանագրի ժամկետի ավարտին 5 միլիոն դրամ պատվովճար գումարն ազատ տնօրինելու իրավունքով։ Պաշտպան Հայրենյաց, պատվաբեր կոչում և առաքելություն։ Անցնող շաբաթվա բանակային անցուդարձի մի քանի այլ իրադարձությունների մասին համառոտ և մեկ տեսաշարով։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը շաբաթվա ընթացքում այցելել է Պաշտպանության նախարարություն, գերատեսչության 2023 թվականի գործունեության հաշվետվությունը քննարկելու նպատակով։ Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը եւ նախարարի տեղակալները ներկայացրել են իրենց համակարգման ոլորտներում իրականացված աշխատանքները, առաջնահերթություններն ու գերակայությունները, անդրադառնալով նաեւ գերատեսչության կողմից իրականացված բարեփոխումներին եւ ձեռնարկված քայլերին։ Մասնավորապես անդրադարձ է կատարվել ինժեներական եւ ամրաշինական կառույցների կահավորման, զորանոցաշինության, նորագույն սպառազինության և ռազմական տեխնիկայի համալրման, զորքերի մարտունակության և կարգապահության ամրապնդման, զինազնակազմի մարտական պատրաստության որակի բարձրացման ուղղությամբ իրականացված աշխատանքներին։ Ներկայացվել են կառավարության որոշմամբ ներդրված ծրագրերի իրականացման ուղղությամբ ձեռնարկված քայլերը։ Այս համատեքստում հանգամանալից անդրադարձ է կատարվել տարեսկզբին մեկնարկած զինծառայողների ատեստավորման գործընթացին, պաշտպան Հայրենյաց ծրագրի շահառուների վիճակագրական տվյալներին, 18-ից 27 տարեկան իգական սեռի ներկայացուցիչների կամավոր հիմունքներով պարտադիր ժամկետային ծառայության շրջանակում կատարված գործընթացին, հաշվետու ժամանակահատվածում իրականացված սոցիալական, ռազմակրթական, միջազգային ռազմական համագործակցության ծրագրերին, առաջիկա անելիքներին և պաշտպանական բնագավառին առնչվող մի շարք այլ թեմաների։ Անդրադարձ է կատարվել զինված ուժերում առկա խնդիրներին, ոչ կանոնադրական հարաբերությունների կանխարգելման ուղղությամբ իրականացվող աշխատանքներին։ Այս համատեքստում վարչապետը պատասխանատուներին տվել է կոնկրետ հանձնարարականներ և ընդգծել կարգապահության բարձրացման ուղղված միջոցառումների շարունակական ու հետևողական իրականացման անհրաժեշտությունը։ Հունվարի 10-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն ընդունել է արտաքին գործողությունների Եվրոպական ծառայության վարչության պետ Ռորի Դոմին, Հայաստանի Հանրապետությունում Եվրոպական միության պատվիրակության ղեկավար, արտակարգ և լիազոր դեսպան Վասիլիս Մարագոսի ուղեկցությամբ։ Հանդիպման ընթացքում քննարկվել են Հայաստան-Եվրոպական միություն համագործակցության հեռանկարներին առնչվող հարցեր։ Հունվարի 9-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի առաջին տեղակալ զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ լեյտենանտ Էդվարդ Տասարյանն այցելել է երկրորդ բանակային զորամիավորում, հանդիպել հրամանատարական կազմի հետ։ Այսի շրջանակում գեներալ լեյտենանտ Տասարյանը մասնակցել է զորամիավորման 2023 թվականի ուսումնական տարվա արդյունքների ամփոփմանը։ Էդվարդ Տասարյանը, անդրադառնալով զորամիավորմանը ենթակա ստորաբաժանումներում տեղի ունեցած դեպք պատահարներին, կարգադրել է անել ամեն հնարավորը պատշաճ քննություն անցկացնելու, պատճառները պարզելու, հետագայում նմանօրինակ դեպքերը բացառելու համար։ Զինված ուժերի գլխավոր շտաբի պետը կարգադրել է մարտական հերթապահության ընթացքում խստագույնս հետևել կանոնադրային հարաբերություններին, պահպանել անվտանգության կանոնները, հետևողականորեն իրականացնել կարգապահության բարձրացման ուղղված բոլոր միջոցառումները։ Երկօրյա աշխատանքային շրջայցի ընթացքում գեներալ լեյտենանտ Էդվարդ Տասարյանը հանդիպել է Հանրապետության Արևելյան Սահմանագոտու Պաշտպանություն իրականացնող զորամասերի սպայական կազմերի հետ։ Ընդհանուր առմամբ բարձր գնահատելով անցած 2023 թվականի ուսումնական տարվա ընթացքում իրականացված աշխատանքներն ու ամփոփիչ գնություններուն ցուցաբերած արդյունքները, Էդվարդ Տասարյանն անդրադարձել է զորամասերի մարտական պատրաստականությանն ու մարտական հերթապահության կազմակերպմանը, ընդգծել առկա խնդիրները և տվել համապատասխան հանձնարարականներ առաջիկա աշխատանքների կատարման վերաբերյալ։ Հունվարի 12-ին Պաշտպանության նախարարության վարչական համալիրում տեղի է ունեցել 2024 թվականի նոյեմբերին Երևանում կայանալի կմշամարտի զինվորականների աշխարհի առաջնության նախապատրաստման և անցկացման նպատակով ստեղծված միջգերատեսչական հանձնաժողովի հերթական նիստը։ Բացելով նիստը և ողջունելով քննարկման մասնակիցներին, հանձնաժողովի նախագահ Պաշտպանության նախարարի տեղակալ Արման Սարգսյանը նշել է, որ պետք է մանրամասն քննարկել բոլոր հարցերն ու անելիքները միջոցառումը բարձր մակարդակով անցկացնելու համար։ Պարտադիր ժամկետային զինծառայողներով բանակահամալրելու գործընթացը ենթադրում է նաև բազմաթիվ այլ ընտրանքային ծրագրեր։ Դրանց նպատակն է ծառայության 2 տարիների ընթացքում առավել արդյունավետ կազմակերպել զինվորների մասնագիտական կարողությունների կիրառումը։ Արդի տեխնոլոգիաների խմբերում հնարավորություն է տրվում զորակոչի ենթակա տղաներին քննություն հանձնել և գիտական, տեխնոլոգիական, ճարտարագիտական և մաթեմատիկական իրենց գիտելիքները կիրառել զինված ուժերի թիրախային ոլորտներում։
Հանրապետությունում ընթացող զորակոչին զուգընթաց զինված ուժերի առանձին ստորաբաժանումների կազմը պահանջվող ոլորտների մասնագետներով համալրելու նպատակով մասնագիտական կարողությունների և հմտությունների ստուգման քննություններ են հանձնում նաև զորակոչային տարիքի այն երիտասարդները, որոնք բարձր արդյունքներ գրանցելու դեպքում և համապատասխան հանձնաժողովի որոշման արդյունքում իրենց ժամկետային զինվորական ծառայությունը կանցկացնեն զինված ուժերի այդ ստորաբաժանումներում։ Դպրոցական տարիքից զբաղվում ծրագրավորմամբ ու որոշեցի այս ծրագրով մասնակցել ծառայության, որ պետությանը ավելի շատ կարողանամ իմ գիտելիքներով օգտակար լինեմ։ Մոտավորապես 3 տարվա աշխատանքային փորձ ունեմ, տարբեր տեխնոլոգիաներով աշխատել եմ, հետաքրքրված եմ շատ։ Մասնակիցների գիտելիքները թե տեսական, թե գործնական, հա, համ ցանցային տեխնոլոգիաներով, համ կիբերանվտանգությամբ, կարևորությունը շատ մեծ է տրվում, քանի որ ժամանակակից, հա, բանակը ժամանակակից պատերազմներում արդեն գերակշռող մասը, ուժը պայմանավորված է հենց կիբեր տեխնոլոգիաների կիրառմամբ, հա, կիբեր պաշտպանությունն է շատ կարևոր, հարձակումները նույնպես, այսօր ամբողջ աշխարհը, հա, ակտիվ շարժվում այդ ուղղությամբ։ Ծրագրավորման, թվային տեխնոլոգիաների և հարակից այլ ոլորտների մասնագետ երիտասարդները, որոնք արդեն իսկ ժամկետային զինվորական ծառայություն են անցնում զինված ուժերի համապատասխան ստորաբաժանումներում, վստահեցնում են, որ ծառայության այս ձևը ոչ միայն հնարավորություն է զորակոչիկին ապահովելու կրթական գործընթացի շարունակականությունը, ինչը խիստ կարևոր է գիտությամբ զբաղվող երիտասարդների համար, այլև արդյունավետ տարբերակ մասնագիտական ներուժը պետության և բանակի շահերին և կարիքներին ծառայեցնելու առումով։ Այս ստորաբաժանումը իմ համար շատ կարևոր է, որովհետև միակ ձևն է իմ հմտությունները բանակին ծառայեցնելու։ Եթե ուրիշտեղ ծառայեի, հաստատ ավելի շատ այսքան կամ ավելի շատ օգուտ չէի կարող ունենալ բանակին։ Միանշանակ որպես այս բնակավարի փորձագետ կարող եմ շատ դրական գնահատական տալ մեր բանակի այդ կիբեր ստորաբաժանմանը։ Իհարկե չենք կարող բացել շատ փակագծեր, բայց ասեմ, որ միանշանակ դինամիկան շատ հետաքրքիր է։ Հայաստանում բանակի տեխնոլոգիական զարգացվածության մակարդակը շատ արագ սկսել է բարձրանալ, ու այդ գործը արվում է երկու կողմից, մի կողմը հենց պաշտպանության նախարարությունն է, մենք ենք ու մյուս ՏՏ մասնագետները, ու մյուս կեսն էլ արվում է հենց մասնավոր ֆիրմաների կողմից, ու երկուսի ներդրումն է շատ կարևոր այստեղ, որ ամեն մեկը ոնց որ իր որի մեջ որ մասնագիտացված է, իր ռեզուլտատները կարողանա ծառայեցնի բանակին։ Առաջին փուլում նախատեսված է գիտելիքների ստուգման թեստային տարբերակ, իսկ երկրորդ փուլ անցած դիմորդների հետ անհատական հարցազրույցների արդյունքում ոլորտի լավագույն մասնագետներն ու զինված ուժերի համապատասխան ստորաբաժանումների ներկայացուցիչներն ընտրում են լավագույններին։ Առաջիկա 2 տարիներին հենց նրանց կվստահվեն, ինչպես ամենօրյա, այնպես էլ միջնաժամկետ և երկարաժամկետ խնդիրների լուծման ուղված գիտահետազոտական նախագծեր և վերլուծություններ։ Այս զորակոչին ևս դիմորդների թիվը բավական մեծ է։ 2.5 տարի առաջ սկսեցի արդեն սովորել կիբերանվտանգություն, ու մինչև հիմա ակտիվ սովորում եմ։ Որոշել եմ մասնակցել այս մրցույթին, որպեսզի իմ գիտելիքները ներդնեմ իմ պետության մեջ, որ ավելի արդյունավետ լինի իմ ծառայությունը այս 2 տարվա մեջ։ Վերջին 3-4 տարիներ զբաղվում եմ ծրագրավորումով, աշխատել եմ ծրագրավորման կազմակերպություններից մեկում, Java լեզվով։ Հիմա էլ դիմել եմ այս քննությանը, որպեսզի իմ գիտելիքներով ավելի օգտվեմ բանակին։ Ընդհանուր առմամբ կարամ ասեմ, որ տարի համեմատած նախորդ զորակոչերի հետ, կարանք ասենք, որ չնչին, բայց պրոգրեսը առաջ ընթացը նկատվում է։ Պարզապես նաև տարբերեն մասնակիցների, հա, որակավորումները, կա երեխա, ով դպրոցն է ավարտել, հա, կա մասնակից, ով որ արդեն պարսկական կրթություն ունի, բնականաբար այդ տարբերությունը զգալու ենք զգացվում։ Նրանք, ում կհաջողվի համադրել այս ստորաբաժանումների շարքերը, զորացրվելուց հետո էլ հնարավորություն կունենան շարունակել համագործակցությունը պաշտպանական գերատեսչության հետ։ Զավեն Մաթևոսյան, Ռազմիկ Դիգրանյան, Զինուժ։ Զորակոչն ընթանում է տարբեր ձևաչափերով, ընդհանուր հիմունքով և մասնագիտական ուղություններով։ Ձևավորվել են առանձին հանձնաժողովներ, որոնց նպատակն է ընտրել այն զինծառայողներին, որոնք հնարավորություն կստանան ծառայել իրենց շնորհով ու մասնագիտական կարողություններով։ Խոսքն այս դեպքում հայկական բանակի այցեքարտը համարվող պատվո պահակային ստորաբաժանման մասին է։ Այստեղ ծառայության անցնող յուրաքանչյուր զորակոչիկ պետք է քաջ գիտակցի այն մեծ պատասխանատվությունն ու վստահությունը, որը դրված է լինելու իր ուսերին։ Հայկական բանակի զինծառայողներին ողջույն։ Ողջույն։
Հանդիսավոր միջոցառումներն ու հատուկ արարողակարգերը պատվոպահական վաշտում ծառայող զինվորականների սովորական առօրյան յուրովի անսովոր են դարձնում ու հիշարժան։ Ոմանց համար դրանք իրադարձություններով ու բուրըն հույզերով հագեցած կյանքի երկու տարիների հիշողություններ են, որ հետո վերհուշի թանկ պատառիկներ են դառնալու, իսկ ավելի ավակների համար պատվոպահակայինին վայել պատվով կերտած կենսագրության անբաժանելի մի մասը։ Ինչև է ձյունառատ առավոտն առանց նահատուկ է բոլորի համար, հրամանատարից մինչև զինվոր, պատվոպահակայինների հերթական սերունդն է զորացրվում։ Երբ որ պատվոպահակայինը ստեղծվել է 93 թվականին, հունվարի 18-ին, մի շաբաթ հետո լրանում է մեր պատվոպահականի 31-ամյակը, ես այդ ժամանակ դեռ երկու աղջիկ ունեի, երբ ինձ հարցնում էին տղա չունես, ես ասում եմ պատվոպահակային վարդ իմ տղաներն են։ Փառք Աստծո, այսօր ես տղա ունեմ ուղիղ պատվոպահակային վարդի կես տարիքին։ Միշտ իմ համար պատվոպահակայինը հանդիսացել է մեծ զավակ։ Իմ մեծ երեխայի կարգավիճակում են եղել իրանք, ես սիրում եմ իմ վարդը, իսկ ինչ եմ եզգում իրանց նկատմամբ, մի բառով միայն հպարտություն։ 2004 թվականին նշանակվել եմ պատվոպահակային վաշտում, առ այսօր ունեցել եմ մոտ 40 զորակոչ զորացրում։ Յուրաքանչյուր զորակոչը առանձնահատուկ է եղել իր տարիների հետ կապված, ոչ միայն տարիների, այլ նաև մեր հասունացման հետ կապված, որպես սպահ կայանալու հետ կապված, յուրաքանչյուրը առանձնահատուկ են եղել։ Այս հերթափոխի զինծառայողներից յուրաքանչյուրը մեր երկրի ու պետության իրեն բաժին ընկած ժամանակահատվածի պատմության ամենահիշարժան ու կարևոր դրվագների ու իրադարձությունների լուրվը կան է։ Իրոք չի երևում յետևի աշխատանքը, որը որ կատարվում է, որովհետև որեկան 5-6 ժամ պարապմունքներ, դա քիչ չի, դա մեծ ահռելի աշխատանք է։ Ամեն մեկից ինչ-որ մի բան սովորում ես, ինչ-որ մի բան տանում ես քեզ հետ։ Թե վաշտի հրամանատարից, թե գնդի հրամանատարից, թե մեր դասակների հրամանատարներից։ Յուրաքանչյուր զինծառայող ոտք դնելով պատվոպահակային վաշտում առաջի ամիսների ընթացքում անհատապես ցույց են տալի իրանց ունակությունները։ Դրա հիման վրա մենք ընտրում ենք լավագույններին և լավագույնները կատարում են ավելի պատասխանատու ծառայություններ։ Հատկապես դեֆիլե վարժաձևը, որ մենք ունենք, որը պետք է արագ կատարվի, արագ ուսուցանվի ու շատ դժվար գործողություն է իրանից պահանջում, դրա համար մենք յուրաքանչյուր զորակոչից ընտրում ենք լավագույններին և պատրաստում ենք նմանատիպ օրինակ դեֆիլե վարժաձևը։ Արդեն զորացրվողները դժվարանում են առանձնացնել զինվորական ծառայության ամենահիշարժան դրվագները, պատվոպահակային վաշտում ծառայության ամեն օրն է հիշարժան։ Իրականում այն տեսակ, ինչպես որ պատկերացնում ենք ծառայությունը, հիմնականում այդպես չի լինում, բայց մենք մեր վաշտի առումով երևի շատ շահած ենք դուրս եկել, որովհետև ընտանիքի պես ենք դարձել իրար, երկու տարի քիչ ժամանակահատված չէ, օր կա դժվար է անցել, օր կա հեշտ է անցել, հիմնականում մենք պարապմունքներով ենք եղել ու հոգնել ենք, բայց արժեր, հիմա արդեն ավարտում են ծառայությունը։ Այստեղ ես ոչ միայն օգնեցի իմ վաշտին այն պարտականությունները, որ մեզ վրա դնում են, այլ նաև իմ կողմից իմ կարողություններով կարողացա օգնել որպես նկարիչ, շատ մրցույթների մասնակցեցի և բարձր պահեցի մեր վաշտի պատիվը։ Ոմանք փորձում են մտաբերել, թե արդեն զինծառայողների որերորդ սերունդն են ճանապարհում։ Մյուսներն էլ խորհրդավոր ժպտում են երիտասարդներին, փորձելով վերապրել զգացողությունները, երբ իրենք էին պատվոպահակային վաշտի զինվոր ու առ այսօր շարքում են արդեն սպայական ուսադիրներով և իրենց է վստահված վաշտը նոր սերնդի զինծառայողներով համալրելու, պատրաստելու և հավուր պատշաճի ներկայացնելու պատասխանատվությունը։ Պատվոպահակային վաշտի գործունեությունը շատ դժվար է, ինչի համար, որովհետև պատրաստում ենք զինվորին երկու տարի ու միանգամից թողում ենք մեծ քանակության զինվորներ զորացրվում են, իսկ մնացած անձնակազմին պետք է արագ պատրաստենք, հատկապես նոր եկող նորակոչիկներին, որ լրացնեն զորացրվողների փոխարեն։
Ձմեռային զորակոչի ընթացքում շարքային կազմի պարտադիր զինվորական ծառայության զորակոչի ենթակա քաղաքացիներին զինված ուժերի պատվոպահակային վաշտում զինվորական ծառայության նշանակելու նպատակով անցկացվում է զորակոչիկների ընտրություն։ Գիտեմ, որ 1993 թվականին ստեղծվել պատվով ներկայացնում ենք մեր ազգը, ես շատ կցանկանամ լինել այդ ամենի մի մասը։ Ճիշտ ասած, հարցուփորձ արեցի եւ իմացա, որ իմ բոյը հավայել է, որ ես կարողանամ մասնակցել այս ծառայության տեսակին ու հետաքրքրվեցի։ Ինքներս ներկայացում է բավականին հետաքրքիր ու բարձ ծառայություն, որի համար կարծում եմ ես պատրաստ եմ։ Իսկ պատվո պահակային վաշտում ծառայության նորմերին ու չափորոշիչներին համապատասխանող զինծառայողների ընտրությունը խիստ է։ Հաշվի են առնվում զորակոչիկի ոչ միայն արտաքին և ֆիզիկական տվյալները, այլև մտավոր և ինտելեկտուալ կարողությունները, բարոյական և արժեհամակարգային նկարագիրը և այլն։ Ընտրված լավագույնները սահմանված կարգով շուտով արդեն կվաստակեն պատվոպահակային կոչվելու պատիվն ու կստանձնեն մեր զինված ուժերը երկիրն ու պետությունն աշխարհին պատվով ներկայացնելու պատասխանատվությունը։ Նաիրա Համբարձումյան, Ռազմիկ Տիգրանյան, Զինուժ։ Ես Արփին եմ, 21 տարեկան։ Տեղեկանալով Պաշտպանության նախարարության նոր նախաձեռնության մասին, որոշեցի ես էլ մասնակցել իգական սեռի ներկայացուցիչների կամավոր հիմունքներով պարտադիր զինվորական 6-ամսյա ծառայությանը։ Հանձնեցի համապատասխան փաստաթղթերը, հիմա պետք է անցնեմ բժշկական հետազոտություն։ Պարզվեց առողջական խնդիրներ չունեմ, պիտանի եմ զինվորական ծառայության համար։ Կարծում եմ, համազգեստն ինձ շատ է սազում, շտապեմ, որ միանամ կանանց գումարտակի շարքում ինձ սպասող զինակիցներիս։ Ուսումնական առօրյան շատ հագեցած է, ամեն օր նոր բան եմ սովորում։ 6-ամսյա ծառայության ավարտին նախարարությունն առաջարկում է երկու տարբերակ. կամ 1 միլիոն դրամ պատվովճար, կամ ծառայությունը պաշտպան հայրենիաց ծրագրով շարունակելու հնարավորություն։ Ես ընտրում եմ երկրորդ տարբերակը և հպարտությամբ շարունակելու եմ ծառայությունս։ Համալրիր մեր շարքերը։ Եվ վերջում ռազմական բարձրագույն հաստատության նոր հաջողության մասին։ Վազգես Սարգսյանի անվան ռազմական ակադեմիան ընդգրկվել է ռազմական ակադեմիաների միջազգային ասոցիացիայի կազմում։ 19 երկրների ցանկում են Միացյալ Նահանգները, Գերմանիան և Ֆրանսիան։ Ռազմական ակադեմիան վերջին շրջանում բարեփոխումների փուլը թևակոխել կառուցվածքային, ծրագրային, համագործակցային։ Ռեպորտաժը նոր ուսումնական փուլի, կուրսանտների դասերի և նոր պայմանների մասին է։ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիայում ուսումնական փուլը մեկնարկել է, դասերը շարունակվում են լսարանում ու մասնաշենքերից դուրս։ Հերթական առաջադրանքը չափումներն են, մասնակիցները ապագա հրետանավորները։ Դաշտում նորեկներն են, առաջին կուրսն է դասերն անցնում։ Գրեթե բոլորը վաղուց են ընտրել հայրենիքի պաշտպանի մասնագիտությունն ու նպատակն իրագործում են ռազմական բարձրագույն հաստատությունում։ Պատանի տարիքում որոշել եմ ընդունվել Մոնտեմելկոնյան մարզական վարժարան, ծնողներիս խորհրդով Ռուսաստանի Դաշնությունից վերադարձել եմ, ընդունվել Մոնտեմելկոնյան, ավարտել Մոնտեմելկոնյան ռազմավարձական վարժարանը և ընդունվել Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիա։ Ուսումնառության 5-րդ ամիսն է և կուրսանտներն արդեն ակադեմիայի լիարժեք մաս են դարձել, ամբողջ ծավալով ներգրավել դասերին ու վարժանքներին։ Դաշտային ելքերի ժամանակ շատ գիտելիքներ ենք ստանում մեր մասնագիտականից, սպաները շատ պատրաստված են, փորձը շատ մեծ է և մենք շատ բաներ ունենք նրանցից սովորելու։ Օրվա բոլոր ժամերն են հետաքրքիր, մասնագիտական թե մշակութային ծրագիրն ուսուցանող է, ժամանցը օգտակար, պայմանները գոհացնող։ Օրվա կարգացակը այնպես է նախատեսված, որ կուրսանտը հագեցած լինի օրվա թե սպորտ մասսայական ծրագրերով, թե ուսումնական ծրագրերով, որը հետագայում բերելու է կուրսանտի լավագույն սպա դառնալու, որպեսզի կարողանա կրել սպայական ուսադիրների ծանրությունը։ Մինչև դրսում չափումներ իրականացնելը, կուրսանտները տեսական թեմաներն են մանրամասն ուսումնասիրել՝ զինվորական գործը, հրետանավորի մասնագիտությունը, առաջնորդ լինելու առանձնահատկությունները։ Սովորում ենք լսանումը, հետո փորձում ենք մեր գիտելիքները ավելի հմտացնել դաշտային պրոցեսների ընթացքում, որը բերում է մեծ արդյունքի, քանի որ երբ որ պրակտիկայի մեջ ենք օգտագործում, ավելի ամրապնդվում մեր գիտելիքները։
Դասախոսներն առաջին հերթին բացատրում են յուրաքանչյուր թեմայի կարևորությունը, հետախոսում անվտանգության կանոնների պահպանման ու նաև զգուշավորության մասին։ Եվ ամենևին էլ նշանակություն չունի տարվա որ եղանակն է եւ դրսում ինչ ջերմաստիճան է։ Հարցակուրտից վերադարձան կուրսանտները եւ հիմա արդեն պարապմունքները ոչ միայն համառային, այլ նաեւ ձմեռային պայմաններում ենք իրականացնում, որովհետեւ ցանկացած զինվորական ցանկացած եղանակային պայմաններում պետք է ի վիճակի լինի կատարել իր առջև դրված խնդիրները։ Սպաները խիստ են սովորեցնելիս ամենակարևոր դասը չսխալվել, հատկապես հրետանավորի համար հաշվարկները, ճշգրտությունը կենսական նշանակություն ունեն։ Եթե չափումները ճշգրիտ չիրականացնի, նշանակետի հեռավորություն անկյունը ճշգրիտ չկարողանա որոշի, առաջի կրակոցից եթե նա չկարողանա թիրախը խոցել, շատ հնարավոր է, որ ներկա ժամանակահատվածում հնարավորություն չունենա երկրորդ կրակոցն իրականացնել։ Այդ պատճառով մեծ ուշադրություն ենք դարձնում չափումները ճշգրիտ իրականացնելու վրա։ Կուրսանտների հաջորդ խմբերը մասնաշենքերում են, առաջին կուրսը նաև քաղաքացիական առարկաները անցնում՝ գրականություն, մշակույթ, պատմություն։ Առաջի կուրսում քաղաքացիական առարկաներ ենք ուսումնասիրում, գնալով կուրսերը բարձրանալով արդեն ռազմական առարկաները ավելի են շատանում ու ավելի խորանալած ուսումնասիրում։ Դասերը մեկնարկել են նաև նոր մասնաշենքում, նոր տեխնոլոգիաների ներդրմամբ է կազմակերպվում դասընթացը, լսարանում անութաչունները ղեկավարողներն են։ Ուսումնական կիսամյակը սկսել ենք նոր լսարանների բացումով, նոր մասնաշենքի բացումով, որը իր մեջ ներառում է ԱԹՍ վարժասարքի լսարանը, որը արդիականացված է, ժամանակակից վարժասարք է։ Ուսուցանվողները ստեղ ուսուցանվելուց հետո արդեն այլ խնդիր չեն ունենում մարտական իրական ԱԹՍ վարելուց։ Այստեղ հմտանում են, բայց երկնքիտակ իրական սարքը գործի դնում, առաջադրանքներ կատարում։ Ամբողջ կազմով, ամբողջ ծավալով տեսականը գործնականում կցուցադրեն շաբաթներ անց։ Հիմնականում տեսական գիտելիքներն ենք մատուցում, մարտ ամսին արդեն տեսականը իրագործելու ենք Բաղրամյան զորավարժադաշտ։ Կուրսանտները նաև հնարավորություն ունեն ծրագրավորում, կիբերամտանգություն, 3D մոդելավորում և ռոբոտաշինություն սովորել։ Սա Սիմոնյան կրթական հիմնադրամի և ռազմական ակադեմիայի գործակցության արդյունքն է։ Ռազմական ակադեմիան այսպես նոր ծրագրերով, նոր գործընկերներով և նոր գաղափարներով թևակոխում է զարգացման նոր փուլ։ Եվ վերջին լուրը, ռազմական ակադեմիան ընդգրկվել է ռազմական ակադեմիաների միջազգային ասոցիացիայի կազմում 19 երկրների շարքում, որտեղ Միացյալ Նահանգների, Կանադայի, Գերմանիայի, Ֆրանսիայի, Իսպանիայի ռազմական վարչագույն հաստատություններն են, այսուհետև ներկա է նաև Հայաստանի Հանրապետությունը, իդեմս Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիայի։ Դավիթ Դավթյան, Ռուբեն Նացականյան, Զինուշ։ Եթերում Զինուշն է շաբաթվա առանցքային իրադարձություններով, հետևեք մեզ նաև վիրտուալ տիրույթում բանակային նորություններին ծանոթանալով առցանց։ Մեր հաջորդ հանդիպումը զինվորական կարգապահությամբ ուղիղ մեկ շաբաթ անց է, նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղաղությամբ։